Բարև ձեզ։ Մենք այսօր Սևանում ենք գտնվում, առաջին անգամ Թամարան եւ Արինան եղան Սևանում եւ մենք աշխատելու ենք երեխաներին նման տեղեր բերել։ Ես գիտեմ, որ շատերի համար դժվար է կազմակերպել թեկուս մոտակա շրջաններ էքսկուրսիա, հատկապես դպրոցներն էլ ինչ-ինչ պատճառներով եւ նաեւ կորոնավիրուսի տարածման եւ պատերազմական իրավիճակից հետո էքսկուրսիաներ չեն կազմակերպում, բայց շատ լավ կլինի, որ կազմակերպեք, հիմա կնստենք ու կպատմենք, թե մենք ինչ տեսանք, չէ՞ Թամարի ջան։ Նրանք ինձ գովազդում են, բա դրա համար երեխաներ, հիմա պատմում եմ Սևանի մասին։ Ռաֆայել ջան, այստեղ այնքան խորը գնում են ուրեմն ջրասուզակները, ռուսերեն վադալազները։ Եվ կաղանում են նույնիսկ իջնել միջև հատակը, բավական խորը, 100 մետր կարա հասնի։ Իդեպ հին բնակատեղիներ են գտնում, ես իմ որ անտիկ շրջանների։ Քեզ հետաքրքիր է օրինակ ջրասուզակի մասնագիտությունը, վադալազի։ Չէ վախենալու, հա։ Չէ վախենալու հարց չէ։ Դա ջրասուզակներ կոստյումներով, բաներով ջուր չէ, ջրում չեն գտնվում։ Ես սիրում եմ լողանալ։ Իսկ ես էլ եմ շատ սիրում լողանալ, բայց ես չեմ սիրում մենակ Արինա, բադու են վիդեոյում չէիր ասում, որ դու սիրում ես վազել, իսկ մենք սիրում ենք սամակատ քշել։ Հա, բայց հիմա ինքը կարա, չէ՞ փոխի իր մտադրություններն ու նախասիրությունները, ինչ դառնալ, ինչով զբաղվել։ Այո։ Օրինակ ես դուք առաջին անգամ էիք Սևանում։ Ռաֆայելը եղել է, բայց Թամարիկն ու Արինան չի եղել։ Ձեզ ինչը տպավորեց։ Իդե բոլորները գալիս են, հենա երկու հատ գալիս են։ Հեն, չեք ասում։ Հասանք 3 տարբեր կողմից։ Բանի։ Ձուկը։ Ձուկը, համով ձուկը։ Հա։ Կարտոշկայի հետ։ Չայ։ Այդ ձուկը ոնց է կոչվում։ Բոլորը, բոլորները։ Ձուկ։ Հա։ Ձուկ։ Որ ձուկներ, հիշում եք։ Սիգա։ Այո, սիգա։ Գիտեք երեխաներ, ես այստեղից այնտեղ տեսնում եմ ձկների երամակ։ Եթե դուք ջրին ուշադիր դարձնեք, ուշադրություն, ապա ջրի վրա փրփուրիկների նման բաներ կտեսնեք։ Դա հենց ձկներն են, տեսնում եք։ Բուլբուլներ են պուճուր-պուճուր։ Իսկ ես կարծում եի, որ մենք եկել էինք տեստով, եթե որ ինչն էինք ներքև, որտեղ ջուրը միքի, որտեղ ջուր կա։ Եվ բանան էինք։ Չոպոն։ Չոպոն, չոպոն։ Չէ, դարձրտի։ Ձուկ բռնեին։ Եթե ես նի։ Չէ, ուղղակի չոպոն։ Ներ։ Հա, բայց մենք հիմա աշնանն ենք այստեղ։ Հիմա լավ եղանակ է իհարկե, բայց լողանալու համար ցուրտ է բավականին։ Ճանջը հացը կերավ։ Ճանջ ուր էր։ Ճանջը կերավ։ Հետաքրքիր է, որ որորներն էլ չկան։ Գնացել են երևի այնտեղ հյուր։ Չէ, այնտեղ էլ չկա կողքը։ Ինչ։ Որորները։ Չայքի։ Բայց հիմա ուր են։ Ա, նայ, երեք հատ ընդեն, հրավ։ Չէ, այն անկոմա։ Այդա մուսր, որ մուսր։ Հա, շուտ ինքը անկոմ գնացին ենք։ Տեսնենք։ Կոլ, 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 կոլ։ Ահա, մի հատ ագրավ կանչեցինք։ Մեր հնարքը ձկանը կերակրելը դեռ չի ազդե։ Մեր հացերը մնացին են։ Այո։ Ինչպես մենք դրանք։ Ահա։ Ոնց արդեն այն ձկները, որոնք
Հա, ես շատ եմ կերել, դուք առաջին անգամ էիք լինում։ Չէ, ես երկրորդ։ Դու, չէ, հա, ես ասեցի մեր դիտողները, լսեցին դա։ Գիտեք, իմաստը ինչն է երեխաներ, որ մենք ապրում ենք մեկ-մեկ մեր երկրում, ու երբևիցե չենք լինում մեր տարբեր վայրերում, տեսարժան, այսպիսով չենք ճանաչում Հայաստանը, իսկ սենց որ գալիս ենք համփորձում ենք այդ տեղի վայրի ուտելիքը, համել կենսաբանություն ենք սովորում, այո, համել կենսաբանություն ենք սովորում եւ աշխարհագրություն ինչ որ մի տեղով, որտեղ դուք հիմա դիմացն եք Գեղարքունյաց սարերի նստած, իսկ գիտեք որ այն սարերի ցենկում արդեն թշնամի թուրքերի զորքերն են, հենց ասում եք այդ բարերի նենի վիզոտ։ Գիտեք ինչ է իմ որեքույրը ընտրել լինել ինչ հրագրող։ Լրագրող։ Ժուրնալիստ։ Ժուրնալիստ։ Հա, նույնպես։ Որը հետև նա ուզում էր տեսնել ինչ կա աշխարհում, ինչ չկա։ Չէ, հարակույր։ Հա, բայց այդ ժամանակ գիտես այդքան խելք չունեի, որ հասկանայի, որ ուզում եմ աշխարհ տեսնեմ։ Բայց դու շատ հետաքրքիր բան ասացիր։ Բայց որովհետև դա իրականություն է, ես սկզբում ուզում էի աշխարհագրական ինչ-որ հիմնարար գիտելիքների ուղղությամբ գնալ, դառնալ կամ հնագետ, կամ աշխարհագրագետ։ Բայց որսոր հաստատ, ոչ որտեղ նապաստակն է Միլաշկի, тебе придётся бывать, мне надо горкучик так делать будет. Հա։ Սիրելի երեխաներ եւ մեծեր, ով որ նայում էին իմ հորակուրի կանալը Նարինե Կինդրակոսյանի աշխարհը, ես ձեզ ասելու եմ, որ իմ երկու օտան արդեն շարժվում, մեկ շատ է շարժվում, մեկ է քիչ։ Ես ամենակարևոր թեման է, լավ սպասի, ամլոցից դու։ Բա, այդ նշանակում է, որ դու արդեն մեծացել ես։ Այո։ Համարիկ, իսկ քո ատամները արդեն դուրս են եկել։ Այո։ Երկու միատ մեծ բայցիշի։ Այ, ձեր երեխաները ինչ տարիքի են, դուք տանում եք իրենց տեսարժան վայրերը, մեր բնության գիրկը։ Ով որ 6 տարեկա, 6-6 տարեկան է իմ նման, թող գրի, թող գրի, որ ես 6.5 տարեկան եմ եւ ես շատ սիրում եմ RTE եւ հորքուրի եւ հորակուրի եւ Ալիքը։ Ալիքը նայ։ Տեսնում եք ոնց է մեծանումը հետ բանը, ապագա լրագրող կամ բլոգերը։ Բայց դու գշկուհի դու զնտարնայի։ Է, չէ, բալետի պարուհի։ Երևի բատիկը գալիս է, որ հացի կուտի, ուտի։ Հեսա մի քիչ։ Հա, բայց չեմ կարող ժողովուրդ ջան բռնացնել հերու ես, այ այդքան չի բռնում։ Մի քիչ մատիկ։ Չէ, հերու չիմ։ Երևի նա գա։ Ամենա հերուն է։ Այ, այ, մատիկ։ Հələ մի հատ հացիկ բերեք։ Ու երեխեք, ես ինչ կապույտ գույնի է, երեխաներ, կարող է որորա լավ չենք տեսնում։ Որորը ի՞նչ է։ Կարող է որորա, Գևոր։ Թե բադիկա, հլնայի։ Որորը ի՞նչ է։ Չէ, բադա։ Հա, ճայչի, որորա։ Բադա։ Որորը ի՞նչ է, մի հատ ասա, ես կհասկանամ։ Որորը ճայկան է։ Հա, չէ, բադա չի, ճայկան։ Որ կերակրում ես ձկներին։ Կարան գան ու դու տեսնես, հիմա մենք փորձում ենք։ Հա, դրանց վրան բլոգեր կկայում։ Այո։ Չէ, չէ, ուտել չկա։ Հենա մի հատ էլ որով թռավ։ Կարող է ձվադրման շրջաննա։ Բայց դժվար։ Մեկ այլի։ Բան ծմեր այս է, ի՞նչ ծմեր։ Հա, բա ուր են այդ ասածս։ Չվել են, չվել են, հա։ Բան, արմաշի լեջերը ձկնաբուծարանները։ Տակ, տակ, տակ։ Տեսնում եք մամրակալածը, ջուրը քչացել է։ Ժողովուրդ, իսկ ինչքան է ջուրը իջել։
Mamma mia, hala nai Gevor. Nai mamura. Che dajvar Gevjan. Love juri chela. Hai hena antegla irevan. Nai. Այս մամրա կալածը որ հելել այդի ջրի տակն էր։ Ես անցած անգամ որ նկարել եմ կհամեմատեմ։ Այ քեզ բանես, ինչքան ջուր են քաշե որ սենց գալի Արմենն ենց են ջուրը քաշե։ Ես պատկորմ կդայեմ որ գա։ Что-то не видно. Как ты позвала чаек? Ворор. А, Но только одна была видна. Ирихи, а луна какая красивая, ленаек, Лусина. Была, оркур, была. Леспасек. А, Лена. Да Михосков, най, Раф. Լուսինը Տեսա՞ր այս փոքրի փոքրիկներ։ Ռավ դու լողալ գիտես։ Արխային կարաս լողանաս։ Բայց դու գիտես որ շատ սառն է ջուրը։ Прямо замерзающий։ Չես դիմանա։ Գիտես որ Սևանի լիճը շատ հազվադեպ մարդիկ են կարողացել։ Ինքը շատ Շատ սառը ջուրա նույնիսկ ամռանը, երբ որ տաք է լինում, մեջտեղը որ գնում ես, մեր Դավթաշենի ջուրը որ ծորակից գալիս է, դրանից սառը այդ ձևի։ Ու ոտերդ մկանային ջհաձգումներ է սկսում։ Դրա համար մենակ մի քանի սպորտսմեններ են եղել, որ փորձել են, եւ դրանցից Շավարշ Արմեն ջան, Կարապետյան, Շավարշ Կարապետյան, Շավարշ Կարապետյան։ Уровень воды, то есть уровень озера снизился, стал полуостров.